Մենք խոսում ենք աշխարհի հայտնի ընկերությունների հետ, Dell-ի հետ, Amazon-ի, Facebook-ի, Google-ի։ Նախարար Արշակյանը գաղտնիքը դեռ չի բացում, թե աշխարհի IT գիգանտներից աշնանը ով Հայաստան կգա։ Բանակցություններ նոր են հասել աշխատանքային նախաճաշին, պատմել են վարչապետին, պնդում են։ Ծրագրավորող հյուրերին մեր երկիրը կարող է զարմացնել անգամ արհեստական ինտելեկտով։ Արհեստական բանականություն մեծ տվյալներ աշխարհում զարգացած երկրներում շատ քիչ մասնագետներ կան, այսօր մենք հավասար ենք կանգնած զարգացած երկրների եւ ճարտար Միացյալ Նահանգներ, Ռուսաստան։ Բացառիկ խելացի մաթեմատիկական մտածողությամբ սերունդ ունենք, տեխնոլոգիաներ, ճարտարագիտություն, ինտեգրված լուծումներ, ինժեներական քաղաքի նախագիծ։ Կառավարության ղեկավարին հպարտացել են ոլորտի ներկայացուցիչները։ Մեկնաբանել այդ ամենի շնորհիվ է, որ այստեղ մշակված, լինի ֆոտո ձևավորող, թե անվճար զանգեր ապահովող ծրագիր, արագ տարածվում է աշխարհում։ Անկախ Հայաստանը որտեղ է գտնվում, այսօրվա այդ connected աշխարհում, միացված աշխարհում, ինտերնետի դարաշրջանում, էական չի դու գտնվում ես Սան Ֆրանցիսկոյում, թե գտնվում ես Երևանում, դու կարող ես Երևանում սկսել մի ընկերություն 5 հոգով եւ գրավես աշխարհը։ Մենք ունենք նման արդեն ընկերությունների եւ օրինակներ, իհարկե, օրինակ Pixart-ը, Render Forest-ը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային ալյանսի Երևանում անցկացվող կոնգրեսի կարգախոս է ընտրվել ապակենտրոնացման ուժը։ Ըստ փորձագետների, Հայաստանի պոտենցիալը թույլ է տալիս դիրքավորվել որպես նոր սիլիկոնային հովիտ, որպես IT աշխատաշուկայի նոր կենտրոն։ Ուզում ենք, որ այդ կենտրոնը լինի, այսպես ասած, բարդ լուծվող կամ չլուծվող խնդիրների լուծման կենտրոն, եւ այդպիսով մենք աշխարհի քարտեզի վրա կդնենք Հայաստանը որպես տեխնոլոգիական երկիր։ Ոլորտի զարգացումը կշարունակի մնալ կառավարության առաջնահերթություններից մեկը, քննարկման մասնակիցներին վստահեցրել է վարչապետ Փաշինյանը, լսել համաժողովին սպասվող անակնկալների մասին։ Տայվանը ունի այդ Excellence Award միջազգային մրցանակաբաշխություն, որը նախնական պայմանավորվածությամբ անցնելու է Հայաստանում։ Հայաստանն ինչ լուծումներով կներկայանա կոնգրեսին, դեռ չի նշվում։ Համաշխարհային IT հավաքի խոսնակների ցանկում Բիլ Քլինթոնի կողքին Microsoft-ից Dell, Intel-ից Cisco ու Oracle-ը հայտնի ինչ ընկերության ղեկավարների անուններ կավելացնի, Երևանի հավաքը պարզ է դառնալու 15 օրից։ Հերմինե Բաղդասարյան, Էդգար Դավթյան, Դուրեր։